Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետությունը իր ուր բոլորի իրավական հարթությունում դարձել է պարլամենտական հանրապետություն, և այս հարաբերակցությունը պարլամենտի և կառավարության պետք է իր արժանի տեղում լինի, և ոչ միայն պետք է այդ սահմանումը լինի սահմանադրությամբ, համապատասխան օրենսդրությամբ, այլ նաև կառավարության ներկայացուցիչների կողմից։ Այսօր ազգային ժողովում քննարկվեց դեղերի մասին ՀՀ օրենքի լրացում կատարելու մասին նախագիծը, որտեղ շատ հետաքրքիր տեղի ունեցավ իրավիճակ։ Կառավարությունը, որպես այդպիսին, նախագծին տվել էր բացասական եզրակացություն, և քննարկման ժամանակահատվածում, երբ որ մենք ուզում էինք համակողմանի և բազմակողմանի քննարկում տեղի ունենա և բոլոր կողմերի փաստացի կարծիքը լսել, մենք չկարողացանք ի վերջո այդ կարծիքները լսել։ Ի հավելում, իմ գործընկերոջ նաև ասացի, ավելի ընդլայնեմ այս միտքն ու գաղափարը, սույն թվականի մարտի 26-ին Ծառուկյան խմբակցության կողմից նաև նախատեսվել էր խորհրդարանական լսումներ, դեղատոմսերի ձևերը, դեղատոմսերը գրելու, դեղեր բաց թողնելու, այդ թվում նաև թվային եղանակով, խորագրով խորհրդարանական լսումներ։ Հարգելի պարոն նախարար, նախարարի պաշտոնակատար, պարոն Ալթունյան, մենք քաջատեղյակ ենք, որ այդ ժամանակահատվածում դուք հիվանդ չեք եղել, գործուղման չեք եղել, Հայաստանի Հանրապետությունում Փառք Աստծո առողջապահության ոլորտում որևիցե արտառոս դեպք չի գրանցվել։ Որն է պատճառը, որ լսումներին դուք մասնակից չեք եղել, և որն է պատճառը, որ այսօր այս կարևորագույն օրենսդրական նախաձեռնության քննարկման ժամանակահատվածում պետական մարմնի լիազոր ներկայացուցիչը ներկա չի գտնվել։ Ձեր հարցին կպատասխանի առողջապահության նախարարի պաշտոնակատար Լևոն Ալթունյանը։ Շնորհակալություն։ Մի անգամից սկսեմ այսօրվա լսումներից, այսօրվա քննարկումից։ Այո, այսօր կառավարության ներկայացուցիչը պետք է ներկա լիներ, ինչը իմպերատիվ պահանջ չի օրենքի, հաշվի առնելով, որ առաջի զեկուցողը խորհրդարանի ներկայացուցիչն է։ Բայց այնուհանդերձ մենք նախատեսում ենք, որ մեր ներկայացուցիչը պարտադիր պետք է ներկա լինի, դա փոխնախարար Սերգեյ Խաչատրյանն էր, որը ցավոք սրտի այդ րոպեներին գիպերտոնիկ կրիզով պարկած էր։ Սա մի մասը հարցի։ Մյուս մասը, նախնական լսումների ժամանակ պարոն Խաչատրյանը ելույթ է ունեցել համապատասխան կոմիտեի ընթացքում, և իր ելույթը բար առ բար համընկել է այսօրվա խորհրդարանի նախագահի ելույթի հետ։ Խոսքս այն է, որ կառավարությունը կողմ է այս օրենքի փոփոխությանը, եթե խոսքը գնում է մանր պարտիաների մասին, որոնք չեն ներկրվում դիստրիբյուտորների կողմից։ Այսքանը։ Արձագանքի համար Վահեն Ֆիաջան։ Պարոն Ալթունյան, օրենքը բազմակողմանի քննարկման առարկա է դարձել, թե դրսևորումների տեսքով, թե իրավական հարթությունում խնդիրներ կան և բացթողումներ կան, և ինձ համար տարօրինակ է, որովհետև միջև այսօրվա քննարկումը մենք գիտենք, որ կառավարության մոտեցումը տվյալ նախաձեռնության հետ կապված բացասական է։ Հիմա ընդհանուր վերաբերմունքի պարլամենտական մոտեցումների և կառավարության վերաբերմունքի հետ կապված։ Պարոն նախարար, գործընթացներն են տեղի ունենում, որտեղ թե քաղաքական, թե օրենսդրական առումով ճիշտ է ձեր անձով ներկայացվածությունը և մասնակցությունը։ Ո՞նց եք պատկերացնում կառավարությունում քննարկում տեղի ունենա, և պատգամավորը գործուղի այդ քննարկմանը, ասենք, իր օգնականին կամ փորձագետին, տեղակալի կարգավիճակ և հաստիկ ըստ էության չկա, դրա համար եմ այդ ձևով ասում, ո՞նց կընդունեք այս վերաբերմունքը։ Հարգանքը միշտ լինում է փոխադարձ, օրենքով սահմանումները կա, և կարծում եմ նման քննարկումների ժամանակահատվածում էլ կառավարության ներկայացուցիչները ինքնին պետք է իրենք նաև շագրգռված լինեն, ամենապատշաճ մակարդակով մասնակցեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ դեղերի մասին օրենքը քննարկումներ է անցել խորհրդարանում 2015 թվականին, և ընդունվել է և քվեարկվել է խորհրդարանում 2016 թվականին։ Այսօր խոսքը գնում է ուղղակի փոփոխությունների մասին այդ օրենքում։ Ինչ վերաբերվում է
գերատեսչության ղեկավարի ներկայությանը, դու գիտեք, ես համարում եմ, որ գոյություն ունեն ներկայացուցական և մասնագիտական ներկայացումներ, և այնքանով հարգում եմ իմ կոլեգաներին, որ մենք մասնագիտական ներկայացություն ենք ապահովում. Եթե հարկավոր է ապահովել նաև ներկայացուցական, խնդիր չկա, մենք կանդրադառնանք այդ հարցին։ Շնորհակալություն։